նախ երևի ողջունենք մեր նախ իրար, իբրև թե մենք հիմա իրար առաջին անգամ տեսանք, նախորոք չենք խոսել։ Հետո ողջունենք մեր հանդիսատեսին, մեզ ունկնդրողներին, որովհետև ես արդեն գիտես չէ, ամիսներ սպառնում եմ, որ պիտի խոսենք, էլի պիտի խոսենք, անընդհատ պետք է խոսենք քեզ հետ ու չի ստացվում։ Քանի որ մեր վերջին զրույց գծիկ կռվի ժամանակ հայտնեցիր են միտքը, որից էլ ծնվեց մեր վիճաբանությունը, ժամանակավոր կառավարություն ստեղծելու մասին միտքը հայտնեցիր եւ ըստ էության ունես նախագիծ, օրենքի նախագիծ Հայաստանի Հանրապետության, սահմանադրության նախագիծ ունես, որի մասին ես ուզում եմ խոսես, բայց մինչ այդ ինձ խնդրում եմ բացատրես, արդյոք այս սահմանադրության նախագիծը նախատեսում ես ինքդ հենց այդ ժամանակավոր կառավարության ընթացքում, թե դա հետո դիմնա բնականաբար, այսինքն մենք հանրապետություն ենք փոխում, մենք դառնում ենք որերորդ հանրապետություն, սա էլ կարևոր հարց, ընթացքում ես քեզ այդ հարցերը իհարկե կտամ, բայց նախ ուզում եմ մի հատ ինձ բացատրես, որովհետև ես խիստ քննադատաբար եմ մոտենում ժամանակավոր կառավարություն հասկացողությանը եւ հատկապես այն մտքին, որ շատ եմ լսում, տարբեր կողմերից լսում ենք, որ Նիկոլ Փաշինյանը հրաժարական պիտի տա, պիտի գնա, պիտի փախնի եւ այլն, ուզում հասկանալ այս ինչ հիմքեր ունի այսպիսի կարծիքը։ Շնորհակալություն, ողջունում եմ բոլորին։ Սկզբունքորեն ասեմ, որ սահմանադրության նախագիծ չէ, սահմանադրական օրենքի նախագիծ է, որպես իրավաբան ասեմ, որ օրենքն էլ չի համապատասխանում սահմանադրության։ Այսինքն այն ովքեր կփորձեն ինձ քարկոծել, հաշվի թող առնեն, որ ես այդ ամենը հասկանում եմ։ Հիմա ինչու սահմանադրական օրենք, ինչու այդպիսի նախագիծ եւ ինչու ժամանակավոր կառավարություն։ Հայաստանը որպես այդպիսին, թե որ հանրապետությունն է, որ հանրապետությունում ենք հիմա գտնվում, ինձ համար էլ պարզ չի, բայց ամենայն դեպս ես նպատակ ունեմ ստեղ այս օրենքի նախագծով, որպեսզի կարողանանք Հայաստանում ստեղծել հանրապետություն, ըստ պատկերացրած երկրորդ հանրապետություն, որովհետև Հայաստանի երկրորդ հանրապետությունը իդեպ Հայաստանի հանրապետություն չի կոչվել, երկրորդը կոչվել է հայկական ՍՍ, այսինքն հայկական հանրապետություն, Հայաստանի երրորդ հանրապետությունը, որը 90-ական թվականներից սկսած, որ պետք է կոչվել Հայաստանի երրորդ հանրապետություն, տեսականորեն եւ պրակտիկապես շարունակությունն է եղել հայկական ՍՍ-ի եւ Հայաստանը որպես պետություն, թեպետ պաշտոնապես ճանաչվել է միջազգային կազմակերպությունների կողմից, բայց ինքնուրույն գործելակերպ չի ունեցել եւ եթե ստացվի, որ այս օրենքի նախագիծը քննություն բռնի, ընդունվի որպես օրենք, մենք սրանով կստեղծենք մի որոշակի ժամանակահատվածում անցումային կառավարություն, որից հետո Հայաստանի Հանրապետություն։ Սա ընդհանուր սկզբունքը, որը ես դրել եմ այս օրենքի նախագծի մեջ։ Հիմա փորձեմ ասել, թե ինչու է պետք Հայաստանում ստեղծել ժամանակավոր կառավարություն։ Որովհետև եթե վաղը մյուս օր Հայաստանում լինեն հերթական կամ արտահերթ ընտրություններ, ապա պարզապես մենք շարունակելու ենք այն նույն գործելակերպը, որը մենք ժառանգել ենք 90-ական թվականների սովետական հասարակարգից կամ սովետական կառավարման մեթոդներից, որը 30 տարի Հայաստանում գոյություն ուներ եւ նոր այսպես կոչված ընտրություններով առավել եւս եթե դա եղավ արտահերթ կլինի միայն քվեարկություն եւ այդ քվեարկության արդյունքում նորից իշխանության կգան պատահական մարդիկ եւ նորից երկիրը կգցենք երևեժների մեջ։ Ես առաջարկում եմ երկրում ձևավորել որոշակի ժամանակահատվածում ժամանակավոր կառավարություն, որպեսզի բոլոր ցնցումները, բոլոր անախորժությունները ժամանակավոր կառավարությունը վերցնի իր վրա, որպեսզի հետագայում նման քայլեր չարվի։ Երկու սկզբունք կա դրված իմ ներկայացրած օրենքի նախագծում։ Մեկը այն է, որ սփյուռքը պետք է մասնակից լինի Հայաստանի կառավարմանը, եւ երկրորդ սկզբունքն այն է, որ
ըստ էության պետք է տեղի ունենա լյուստրացիա։ Թե մեկը եւ թե մյուսը Հայաստանում անընդունելի, անընկալելի եւ պրակտիկայում դժվար կիրառելի գործոն է։ Նախ Հայաստանի օրենքով միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացիները կարող են պետական կառավարմանը մասնակցել եւ նույնիսկ Հայաստանի Հանրապետության այն քաղաքացիները, որոնք Հայաստանի Հանրապետության սահմաններից դուրս են ապրում, նույնպես չեն կարող մասնակցել, այսինքն սփյուռք ամբողջությամբ կտրվում է այս ամենից եւ երկրորդ որևէ քաղաքական ռեժիմի ժամանակ ընդհանուր մինչև այսօր որևէ մեկը հարց չի բարձրացրել պետական կառավարման մարմիններում ընդգրկված անձանց ենթարկել լյուստրացիայի։ Մոտավորապես այնպես, ինչպես տեղի ունեցավ Արևելյան Եվրոպայի երկրներում 90-ական թվականներին եւ շարունակվեց նաեւ 0-ականներին։ Սա ընդհանուր սկզբունքը, եթե այս հարցի շուրջ որոշակի հարցեր ունեք տվեք, որպեսզի հետագայում ես կարողանամ ծավալվել։ Արի սկսենք նախ լյուստրացիայից, ինչպես ես դու որպես իրավաբան, որ երկրի, որովհետև լյուստրացիան ունի միջազգային վերջին հաշվով օրենքի սահմանում, հա, ինչ է նշանակում քաղաքական ապաշխարություն, թեև սա չի նշանակում, որ մենք միջազգային օրենքը կարող ենք չտեղայնացնել, չփոփոխել եւ այլն, առանց շատ հեռանալու հիմնական խնդիրներից։ Դու ինչպես ես ընկալում կամ ինչպես կարող ես բացատրել ինչ է լյուստրացիա, ինչու եմ սա հարցնում, որովհետեւ Հայաստանում շատերը լյուստրացիա ասելիս պատկերացնում են այն, ինչ որ Նիկոլ Փաշինյանը իր սկզբնական ելույթներից մեկի ժամանակ հայտարարեց, որ վենդետա չի լինելու, այսինքն արյան վրեժ, այսինքն եթե իշխանությունն է փոխվում, բայց ոչ իշխանափոխություն, այլ համակարգ, միայն այդ դեպքերում է, որտեղ իշխանափոխության դեպքում դու լյուստրացիա չես անում, հնարավոր չի ուղղակի եւ անիմաստ։ Երբ ռեժիմ է փոխվում եւ քեզ հետ բացարձակապես համաձայն են, որ դառնում ենք երկրորդ հանրապետություն, չկանգնելով առանձին այո բացատրությունների վրա թե ինչու, երկրորդ հանրապետության դեպքում մենք փաստորեն այն պայմանական երկրորդ եւ երրորդ հանրապետությունները, որ տարիներով ապրել ենք, առնվազն այդ շրջանը պետք է ենթարկվի լյուստրացիայի, այսինքն նախ քաղաքական գնահատական տրվի ռեժիմներին, որից հետո քաղաքական ապաշխարություն, որ շատ հաճախ մարդիկ շփոթում են իսկապես արժանահեղության, քաղաքացիական պատերազմի, եղբայրասպանության եւ այլն հետ, որ իրականում լյուստրացիան բոլորովին կապ չունի դրա հետ։ Ես ուզում եմ, որպեսզի դու բացատրես ինչ է լյուստրացիան, որ մարդիկ շատ հաճախ ասում են, չէ, պետք չի, որովհետեւ չգիտեն եւ վախենում են, որ ինչ իմանաս, ինչպես պիտի լինի։ Կախավարներ ենք տեսնելու, չգիտեմ, ոչ, այսինքն կամ բոլորին ձերբակալելու են, թե ինչ է լյուստրացիան։ Եթե գուցե նաև որոշակի առումով ճիշտ են անում, որ այդպես է մտածում, լյուստրացիայի առարկայական թարգմանությունը հայերեն որ ասենք նշանակում է մատաղանել։ Բայց երբ բառը պետք է կարողանանք հասկանալ 21-րդ դարի ենթատեքստով, այսինքն լուսավորել բոլոր այն մարդկանց, ովքեր չգիտեին, թե ովքեր են մինչև այսօրը իրենց ղեկավարել, կառավարել։ Ուրեմն լյուստրացիան եվրոպական երկրներում, տարբեր կերպ է իրականացվել, ընդ որում նույնիսկ լյուստրացիա բառն չօգտագործելով իրականացրել են պարզապես քաղաքական եւ կուսակցական մարմիններում աշխատած անձանց զտում։ Դա կարող է լինել իրավապահ մարմիններում, դա կարող է լինել պետական ապարատում եւ այլն։ Մի շարք երկրներում, օրինակ Սլովակիայում, Բուլղարիայում, նաեւ Հունգարիայում շատ սիրելի բառ կա այսօրվա համար ասեմ, եղել է թավշապատ, այսինքն որոշակի, օրինակ Բուլղարիայում դատվել է ընդամենը 3 դատավոր, այն էլ դիմում են գրել դուրս են եկել։ Ուրեմն իսկ Չեխիայում մոտ 23000 անձիկ ենթարկվել են լյուստրացիայի։ Հարցը հետևյալն է, որ հրապարակավ վեր են հանվում այն մարդկանց անունները, ովքեր ժամանակին աշխատել են, օրինակ Չեխիան, Չեխոսլովակիան ու Հունգարիան խնդիր ունեին, որովհետև սովետական տանկեր են մտել այնտեղ։ Գերմանիան խնդիր ուներ, որովհետև Գերմանիան տարանջատված էր երկու մասերի,
եւ անպայման շտազի հետ աշխատած մարդիկ պետք է որ Արևմտյան Գերմանիայի ընդ որում Գերմանիայում այնքանով էր հետաքրքիր որ շտազիում աշխատած մարդիկ ապրում էին Արևմտյան Գերմանիայում հոգուտ Արևելյան Գերմանիայի են աշխատում եւ դրանով ըստ էության իրենց ապագա երկրի դեմ են աշխատել բայց կյանքը բերեց ցույց տվեց մի ընդհանուր սկզբունք որ եթե հասարակությունը կարողանում է նաեւ ներել այս ամենին դա նշանակում է որ այդ մարդիկ գուցեև իրավունք ունեն աշխատել այսինքն ապաշխարելու հիմնական սկզբունքը դրված էր որ պետք չի անպայման մարդկանց գնդակահարել այնպես ինչպես իրանք են ժամանակին գնդակահարել մենք կարող ենք այսպես որոշակի մարդկանց հանուներ տալ Լյուդմիլա Բրոժովայի մասին եմ ուզում խոսել Չեխիայում թե նա ինչպես որպես ուսանող 50-ական թվականներին երիտասարդ դատախազ էր հանդես գալիս բայց զրոյականներին նրան դատեցին որպես ժամանակի Միլադա Գորակովի դեմ կա այդ իր դատավճռի համար էլի տվեցին 8 տարի հետագայում իհարկե պրեզիդենտը նրան ներում շնորհեց բայց մարդը մնում է այն սկզբունքային գործելակերպին որ ինքը ժամանակին իրականացրել այնպիսի գործողություն որը անհրաժեշտ էր Չեխոսլովակիային Եվրոպայից այսպես ասենք արևմտյան Եվրոպայից պաշտպանելու համար այսինքն ինքը եղել է գաղափարական կրողը եւ իրեն մեղադրել իր գաղափարների համար մի տեսակ չէր ստացվում այս ամենին իրավական հիմքը ըստ էության 90-ական թվականներին եղավ հենց առաջինը Չեխիայում եկեք հիշենք որ Վացլավ Գավելը լինելով ինքը դիսիդենտ դեմ էր նաև այդպիսի օրենքին եւ 96 թվականին երբ ընդունվեց եւ 97-ին փորձում էին գործարկել Գավելը իր ամբողջ նույնիսկ Տամաշևսկին էր հակառակ այս ամենին եթե նույնիսկ ընդունենք որ իրենք է դիսիդենտական դաշտով են անցել ասում էին պետք չէ մի հրապարակել բայց իրավական այն հիմքը ըստ էության Եվրոպայում 96 թվականին դրվեց պարլամենտական ասամբլեան որոշեց որ պետք է սոցիալիստական կամ կոմունիստական գաղափարախոսությունը կրողները որոնք աշխատել են ժամանակին իրենց երկրներում հոգուտ կոմունիզմի որը ի վերջո նաև մարդկության դեմ իրականացված գործողություններ էր անում մարդկության դեմ հանցագործություններ էր կատարել այստեղ էր հիմքը որ պետք է բացահայտվեին Եվրոպայի համար էլ էր շատ կարևոր բացահայտվելը որպեսզի ըստ էության նաև երևար թե ով ինչ է արել եւ ինչպես է նպաստել եթե Եվրոպայի տեսանկյունից ենք նայում մարդու իրավունքների ոտնահարմանը հիմա եթե նայում ենք այս ամբողջը մեր տեսակետից նաև ազգային արժեքների ոտնահարմանը ինչու է սա անհրաժեշտ ինչու որևէ 30 տարվա ընթացքում Հայաստանում այս քննարկման առարկան չեղավ ձևի համար մի բան ասեմ 91 թվականին օրինակ Ռուսաստանում կոմունիստական կուսակցություն արգելեցին, որը տեսականորեն լյուստրացիա ինչ-որ մի բան էր, որը ասում էր, եթե Պուտին մասնակից եղած մարդիկ եւ այլն, Գորբաչովյան Պուտին, որ չպետք է հետագայում պետական կառավարման մասնակցել, հիշում եք տանում ենք դատավարություն եւ այլն, ձևական առումով գոնե Ռուսաստանում եղավ, Հայաստանում որևէ կերպ այս ամենը չեղավ։ Հիմա իմ գրած նախագծի մեջ, քանի որ իմ խնդիրը այս պահին սա լյուստրացիայի մասին օրենքը չէ, այլ օրենք է պետական կառավարման մարմինները փոխելու, որպեսզի Հայաստանում ստեղծվի նոր պետական համակարգ, որը գուցե ինչ-որ մի բանով նմանը կլինի նախկինում գոյություն ունեցածին, այդ թվում օրինակ դատական համակարգը, բայց սկզբունքորեն կարող են այնտեղ ներգրավվել նոր անձիկ, ովքեր ունեցած չլինեն ոչ հաճելի անցյալ եւ եթե մենք այս համակարգը այսօր չփորձենք ամբողջությամբ վերացնել եւ նոր մարմիններ ստեղծել, ապա նոր ընտրությունների արդյունքում նոր պետական կառավարման ժամանակ նաեւ աշխատելու են հին համակարգից եկած մարդիկ եւ մնալու են հին մարմինները։ Սա է, այսպես ասած, իմ խնդիրը, քանի որ այսօր երկիրը գտնվում է տնտեսական ու քաղաքական ճգնաժամի մեջ եւ եթե հանկարծ Աստված մի արածել վաղը լինի արտահերթ ընտրություններ, մենք անցնելու ենք այսպես ասած ընտրությունների փուլով, ելի երկրի մասին որևէ մեկը չի մտածելու։ Դրա համար, քանի մենք այս վիճակին ենք եւ դրանից ամենևին էլ ոչենա լավա, ոչենա վատա, որտեղ ամբողջ աշխարհն է զբաղված այսպես թագաժահարային, չգիտեմ ինչ գործելակերպերով, մենք այս արանքը օգտագործենք, միևնույն է մեր տնտեսությունը չի աշխատում, միևնույն է մեր քաղաքական կյանքը կանգ առել,
եկեք այս պահ օգտագործենք երկրում նոր մարմիններ ստեղծելու համար։ Սա այն է, ինչ ես առաջարկում եմ։ Հիմա մինչև Սփյուռքի հետ կապված մեր իմ հարցին, ես ուզում եմ այսպես միջանկյալ հարց տալ փակագծում, երբ ասում ես եթե վաղը հանկարծ ստիպված լինենք արտակարգ, հա, կամ հերթական ընտրության, իսկ ես դա եմ ուզում հասկանալ, իսկ ինչ նշաններ կան, որոնք հուշում են, որ կարող են լինել արտակարգ ընտրություններ։ Հայաստանը այն երկիրն է, որտեղ եւ իշխանությունը եւ ընդդիմությունը, իշխանությունը ռուսական, ընդդիմությունը պրոռուսական։ Հայաստանն այն երկիրն է, որ ամեն ինչ նշանակովի է, թե իշխանավորներին եւ թե ընդդիմության։ Եվ եթե վաղը եղավ ընտրություն, ուրեմն կնշանակեն որոշակի ընդդիմադիրների, կբերեն որոշակի մարդկանց պարլամենտ, իրենք ասեն դու իշխանություն ես, դուք ասեն դու ընդդիմություն ես, դու էլ կմնաս այսպես կոչված ալտերնատիվ։ Էլի սահմանադրությամբ որ գրված է 3 ուժ, այդ 3 ուժին կբերեն եւ այդ 3 ուժով կփորձեն արտահայտել ողջ հասարակության կարծիքը։ Այդպես չի լինում։ Հայաստանը արդեն ապրում է այն ժամանակաշրջանում, որ Հայաստանը բազմակարծիք երկիր է եւ առնվազն պետք է Հայաստանի բնակչության առնվազն գոնե մի 50%-ի շահերը ներկայացվի խորհրդարանում։ Մինչդեռ Հայաստանում ներկայացված է լավագույն դեպքում մի 30-40%-ի շահեր։ Սա սկզբունքային հարց է։ Հա, բայց հիմա հասարակական խմորումները կամ հասարակական կյանքը կամ ընդհանուր իրավիճակը հուշում են, որովհետև երբ դու ասում ես վաղը, եթե ընտրություն լինի, այդ ինչ որ պայմանական վաղը, թե վաղը երկուշաբթի է, հնարավոր է որ հենց էլ վաղը։ Այսինքն իրադարձությունները այնպես ծրված են եւ այնպես թեժ են եւ այնքան լարված են, որ ամեն ինչ կարող է ուրեմն բռնկվել ու պայթել վաղը, ենթադրենք պայմանականորեն։ Երբ ես այս օրենքի նախագիծը գրում էի, այդքան շատ լարված չէին, բայց ես ենթադրում էի։ Կյանքը ցույց տվեց, որ ցավոք սրտի ես ճիշտ էի, որովհետեւ եթե Հայաստանում պարզ երևացող ուժերը, Դաշնակցությունը, ԲՀԿ-ն, նաև Վանեցյանի հայրենիք, ինչքան հիշում եմ, այդ ուժերը արդեն եթե միավորվել են եւ հայտարարում են, որ պետք է Նիկոլ Փաշինյանը հրաժարական տա, սա պարզ ենթադրում է, որ իմպուլս են ստացել։ Եվ այդ իմպուլսը ստացել են այնտեղից, որտեղից որ Նիկոլ Փաշինյանն էր նշանակված։ Եվ որտեղից իրենք էին նշանակվում։ Այո, սա ես արդեն ասացի, Հայաստանում հնարավոր չի պատկերացնել ռեալ, այսպես ասենք, ռեալ քաղաքական ուժ, որը Ռուսաստանի իրենց բառով ասեմ, մեր համար չի, դաբրոն չունենա։ Եթե դաբրո չունես, դու չես կարող լինել քաղաքական ուժ։ Ես ու դու չենք կարող լինել քաղաքական ուժ մի պարզ պատճառով, որովհետև մենք որևէ մեկի կողմից չենք կարող հովանավորվել, առավել ևս եթե մեր լեզվի տակ փուշ չկա։ Սովորաբար հովանավորյալները պետք է նաև լսող լինեն եւ անեն ինչ բան, ինչ որ իրենց թելադրում են։ Մեզ դժվար է այդ ամբողջը թելադրել, թեպետ դու նախորդ անգամ ասում էիր, թե չծախվող չկա, կա ավելի շատ գումար տվող եւ ծախվող, մի քիչ դրան չեմ ուզում համաձայնել։ Ես ուրիշ բան էի ասում, ես ասում էի, որ չծախվող չկա եւ որպեսզի այսպես շատ անհամեստ չլինեմ, սկսում եմ ինձանից, բայց ես դեռ ինքս չեմ որոշել իմ գինը, եւ ես ինձ համեմատեցի 40 կարատանոց ադամանդի հետ, եթե կա, չգիտեմ, գուցե չկա, գուցե կա, որը ունի որը այնքան անգին է, հա, որովհետեւ դրա գինը այնքան ես քեզ չեմ հակասում, անգին է։ Ես այնքան անգին եմ, որ որևէ մեկը չի կարող իմ գինը ինձ վճարել եւ այդ դեպքում հնարավոր է ինձ գնել սիմվոլիկ $1, բայց մի պայմանով, ոչ թե որպեսզի ես պաշտոն ունենամ, այլ որպեսզի իմ պահանջը, իմ սուբյեկտիվ այս դեպքում, հա, կամ իմ անաչառ, որ կայանում է Հայաստանը ազատագրելու մեջ, իրականանա։ Հիմա ես դա ինչու եմ ասում։ Ես դա ասում եմ, որովհետև այսպես ասած ընդդիմադիր դաշտը Հայաստանի մեջ գործող այսօրվա ակտիվ
Նրանցից ոմանք ինձանից մի քիչ նեղված սրտնեղած են, որովհետև եւ շատ նամակներ եմ ստանում նույնիսկ, որ ոչ միայն իրենցից, այլև իրենց համախոհներից, որ լավ դու ինչ ես ուզում։ Այսինքն, եթե ես մոտավորապես 20 տարի բացատրում եմ, թե ես ինչ եմ ուզում եւ մարդիկ դեռ չեն հասկանում, ուրեմն մենք ստիպված ենք հիմա էլի խոսել։ Եվ որպեսզի հասկանան, թե ինչ եմ ես ուզում, ինչ ես դու ուզում։ Հիմա մյուս հարցն եմ ուզում տալ փոքրիկ նախաբանով։ Դու խոսում ես Սփյուռքի մասնակցության մասին եւ Սփյուռքի այն իրավունքների ընտրական նախ եւ առաջ քաղաքական իրավունքի, հա, այդպես ասենք, որովհետեւ վերջին հաշվով տնտեսական ոլորտի մեջ Սփյուռքահայությունը իր իրավունքները ունի, եթե ես վաղը գամ եւ կաշառքի, թե հա հիմնականում ապօրինաբար, բայց այդտեղ ինչ որ խանութ բացեմ, չգիտեմ, ինձ թույլ կտան։ Արգելք չկա, արգելք։ Արգելք չկա։ Արգելք օրենքով արգելք չկա, քաղաքական դաշտի Քաղաքական գործունեության համար, որովհետև ես ապրում եմ պայմանական Սփյուռքի մեջ, իսկ դու պայմանական Հայաստանի, ես քեզ ասել եմ բազմաթիվ անգամներ, բայց հիմա մեր բարեկամներին եմ ուզում հիշեցնել, որ Սփյուռքը ըստ էության նույնիսկ 20-րդ դարի առաջին շրջանի, հա 15 թվականից հետո կազմավորված կառույցը չի։ Այսօրվա Սփյուռքը որպես այդպիսին ընդհանրապես դոնդողային բացարձակապես բևեռների մեջ հայտնված, տարբեր բևեռների մեջ հայտնված լավագույն դեպքում անհատականություններ են առանց կառույցների։ Հիմա եղած կառույցները, ասենք, Հայ հեղափոխական դաշնակցությունը կամ CCAS կոչվող համահայկական բոլոր իբրև թե կազմակերպ, որոնց անունը կա, բայց իրենք չկան, հա, իբրև թե երկու հոգի են ղեկավարում, դա Արա Թորանյան եւ Մուրադ Փափազյան, սրանք համագործակցել են միշտ հայաստանյան բոլոր իշխանությունների հետ, հատկապես 91-ից հետո։ Եթե մենք լուստրացիայի օրենքով ենք անցնում, մենք պարտավոր ենք նաև Սփյուռքը լուստրացիայի ենթարկել, որովհետև նախկին ուժերը գալու են որպես այս անգամ արդեն օրինական, հա, մնացած դեպքերում Սփյուռքի մասնակցությունը, ես չգիտեմ, համենայն դեպս տես, օրինակ Ֆրանսիայի մեջ տեղական իշխանության կառավարման մարմին ընտրելիս, հա, քաղաքային կառավարում ընտրելիս, քաղաքի բնակիչները, եթե նույնիսկ ֆրանսացիներ չեն, պորտուգալացի են, իսպանացի, բայց Եվրոպական միության անդամ երկրների քաղաքացիներ են։ Նրանք իրավունք ունեն մասնակցել տեղական ընտրությանը, որտեղ դա իրենց քաղաքի, հա, կառավարման խնդիրն է։ Իրավունք չունեն մասնակցել նախագահական ընտրությանը։ Այո։ Հասկանում ես։ Հիմա ես ապրում եմ, ես տրամաբանական են հարցերն եմ տալու, որ ամեն հայաստանցի պիտի զայրացած նույնիսկ հարցնի։ Օրինակ, ես որ ապրում եմ Ֆրանսա եւ իմ երեխաները այստեղ են ապրում ֆրանսական օրենքներով։ Ես եթե ընտրվում եմ օրենսդիր որպես մարմին, հա, այսինքն ազգային ժողովի անդամ, գալիս եմ, ընտանիքս մնում է այստեղ, ես գալիս եմ Հայաստան, ենթադրենք 4 տարի, եթե 5 տարի է, ուրեմն այդ ազգային ժողովում իմ տեղը ունեմ, օրենքներ եմ ընդունում, օրենքների համար, ինչ որ օրենքների համար քվեարկում եմ եւ իմ ձայնը դառնում է կարեւոր, չէ, որոշիչ, հետո կարող եմ վերադառնալ, կարող եմ մնալ, այսինքն բայց ըստ էության ես այդ օրենքները երբ ընդունում եմ, ոչ թե դրանք ընդունելիս նկատ այն կեցվածքի մեջ եմ ինչ որ դու, որի երեխան ապրելու է այդ օրենքներով, այլ բոլորովին հեռացած եմ, չէ, իրականությունից, այսինքն եթե մենք Սփյուռքին բերում ենք օրենսդիր մարմին դառնալու, արդյոք պայմաններ դնում ենք նրա առջև, արդյոք, որովհետև պայմաններն էլ որոշենք, իսկ ինչ պայմաններով, մարդիկ ովքեր չեն կայացել այստեղ, որոնք կարող են իրենց երեխաներով հավաքվել գալ Հայաստան, որովհետև ոչինչ չունեն կորցնելու։ Եթե ես գամ, ես կորուստներ ունեմ այստեղ, ես աշխատանք եմ կորցնում, ես հազարավոր բաներ, այսինքն պայմանը որն է, ըստ որի մենք կամ որ կողմնորոշիչներով ենք վստահում Լիլիթ Սիմոնյանին, ենթադրենք,
որը դառնում է ազգային ժողովի ուրեմն երեսփոխան եւ ընդունում է օրենքներ, որ սակայն չեն աշխատելու եւ կամ չեն գործելու իր երեխաների դեմ կամ իշա։ Բարի։ Ուրեմն սկզբունքային հարց է, եթե Հայաստանում պետական մարմինները դադարեն գոյություն ունենալուց, ընդունենք, որ այս օրենքի առաջին երկու գլուխները վերաբերում էր պետական մարմինների լիազորությունների ժամանակավոր դադարեցմանը։ Երկու բառ ասեմ այստեղ, որ հետո անցնենք, որովհետև այսօրվա գործող Հայաստանի սահմանադրությամբ եւ օրենսդրությամբ, օրինակ, ազգային ժողովը ժամանակից շուտ չի կարող ծրվել, եթե կառավարության հրաժարականի արդյունքում նոր վարչապետ չի ընտրվել։ Բացի այս տարբերակից որևէ կերպ ազգային ժողովը ծրվել չի կարող։ Հիմա դա լուծարվում է օրենքի ուժով, սահմանադրության ուժով, երկու անգամ վարչապետ չի ընտրում ազգային ժողովը, ուրեմն ազգային ժողովը արդեն արձակվում է։ Հիմա ես այս օրենքում նշել եմ դրույթներ, որ ազգային ժողովը կարող է արձակվել հենց օրենքի ուժով, ազգային ժողովը, կառավարությունը, բոլոր դատարանները, գլխավոր դատախազ եւ այն հանձնաժողովի նախագահները, որոնք որ Հայաստանում այսօր որոշակի իրավասություն ունեն, այդ գիտեք այդ հանձնաժողովներ, օրինակ կենտրոնական ընտրական հանձնաժողով, տնտեսական մրցակցության հանձնաժողով, հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողով, ինչպես նաև ես առաջարկում եմ ետ կանչել բոլոր դեսպաններին, հյուպատոսներին եւ աշխատանքից ազատել նաև մարզպետներին եւ խոշոր համայնքների եւ քաղաքների ղեկավարներին։ Տեսեք, մեկ օրենքով մենք ամբողջությամբ կազմալուծում ենք Հայաստանի Հանրապետության պետական համակարգը, բայց նաև իրավունք եմ տալիս Հայաստանի Հանրապետության նախագահին ժամանակավոր նշանակելու թե կառավարություն եւ թե գործադիր իշխանության ներկայացուցիչներին, նաև դատական իշխանության ներկայացուցիչներին։ Օրենքի ուժով բոլոր դատավորները կամ բոլոր մարզպետները, բոլոր մինիստրները, բոլոր դեպուտատները օրենքի ուժով իրենց լիազորությունները դադարեցնում են, բայց օրենքի ուժով նախագահային իրավասություն եք տալիս, որպեսզի երկիրը անկառավարելի չմնա, նրանց նշանակի ժամանակավոր պաշտոնակատը։ Այս ընթացքում առաջարկում եմ հրավիրել համահայկական համագումար, որը պատկերացնում եմ այսպես. Հայաստանի կուսակցություններն են առաջադրում համագումարի պատվիրակներ, առաջադրում են Արցախում գործող կուսակցությունները, մի քիչ առաջ անցնեմ, որպեսզի ես կարողանամ Հայաստան-Արցախ բերել մեկ ամբողջական տիրույթում, որովհետև մենք մի անգամ խոսել ենք այդ մասին, որ Արցախը Հայաստան է, բայց այս դաշտում էլ, երբ որ ես Արցախի բերում եմ համահայկական համագումար եւ Հայաստանում հետագայում Հայաստանից դեպուտատ ընտրվելու հնարավորություն եմ տալիս, սա աստիճանաբար Արցախի իրավական ներքաշումն է Հայաստանի Հանրապետության մեջ, սա մի քիչ այլ թեմա է, հետագայում կխոսենք։ Ինչու անջատվեց։